Yելենա Արշակյան, Անահիտ Մխիթարյան ստեղծագործական զույգը փետրվարի 6-ից լսարանին կներկայացնի 3 նամակ Տելայից հեռուստասերիալը։ Հեռուստասերիալի նախապատրաստական աշխատանքները եւ նկարահանումները սկսել են դեռևս նախորդ տարվա ամռանից։ Հեռուստասերիալի նկարահանումները իրականացվել են նաեւ արտերկրում։ Որոշ դրվագներ նկարահանվել են հենց Միացյալ Նահանգներում։ Հեռուստասերիալը բաղկացած է լինելու 132 սերիայից։ Հեռուստասերիալի գլխավոր դեմքերից են դերասաններ Էթերի Ոսկանյանը եւ Թերման Խաչատրյան, որոնց մարմնավորած կերպարներ հանդիսատեսը հասցրել էր սիրել դեռևս մեր թաղի տղերքը հեռուստասերիալից։